Կանգի զրանգի, կրակից հեռու։ Կրակից հեռու։ Բարի կեսօր, սիրելի հետևորդներ ջան։ Այսօր փետրվարի 1-ն է, բաղ-բաղչի գործերը սկսվել ա։ Մաքրություններ եմ կատարում, իմ զանգին ու զրանգին էլ ազատություն են ստացել։ Մի քիչ առաջ եմ հավերին փակել, մոտ մի ժամ կլինի, եկել եմ ստեղ գործ եմ անում։ Հա, ստյան եմ սկսել, դեռ բաղ չեմ, ձին ա, երևում ա, չէ՞, որ դեռ բաղ չեմ, ձին կա նստած։ Ուզում եմ վարդերը սետեմ, այսքան տեղը մաքրեմ, մի խոսքով, սկիզբը բացվել ա, ջան, արև էլ դուրս եկավ, շոքեցի, մի քիչ առաջ նենց ցուրտ էր, սառը քամի, էս մի շորս հանեմ, ասեմ, որ էս բկով շորը հագա, նույնիսկ այդքան ցուրտ էր։ Դե քանի որ էս խոսքիս վրա էլ արևը դուրս եկավ, էս իմ լավ գործի վրա, կրակն էլ արդեն կար անգել։ Զանգի, զանգի, դացի, շորս ստյան թառանեմ։ Կրակի վրա մի քիչ շատ տուժվեցի, չնայած այսքան օրը, որ ձինը ետ ա գալել արդեն, մեմեն արև ա ալում, էս խոտոշնին արդեն չորացել ա։ Ստե էլ մաշված բան կար, սենց յաշիկնի կար, էս այդ էլ վրին դնեմ։ Ահա։ Սա ինձ պետք չի էլի։ Քրքրված ա, էս էլ կդնեմ կվառվի։ Այն որ շները կառալյոկ եկել էին կերել, էս էլ յաշիկնին ա։ Ուզում չեմ սրանք պահեմ, ուզում եմ աչքիցս գցեմ։ Ահա, էս պիտի կվառվի։ Ուրեմն, սկսեմ վարդերից։ Բերել եմ էս իմ ձեռի սղոցը, էս մի կռանն էի դրել։ Ես կազմ ու պատրաստ եմ, էլի եկել որ գործ անեմ։ Հոպա։ Ուրեմն, ուզում եմ էս տարի վարդերս շատ խորքային էտեմ, շատ։ Ճիշտ ա, մեր կշտին ձմեռը փետրվարից ա սկսվում, էս վերջին տարիներին միշտ ասել եմ։ Ասենք թե միշտ կարճ եմ էտել, բայց ոչ այնքան, բայց մի ուզում եմ ավելի շատ կարճ էտեմ, քանի որ ուզում եմ վարդերից ջահելացնեմ, նոր կյանք տամ, էլի։ Լա տենամ էս սղոցը սրան կանի, էդ ա հարցն էլի ամբողջ։ Էլ էդ ա ծուխ կանե, հետո կար կմնի կրակս, օ, էս ինչ մի ուրիշ ձևի աճել ա, ճիշտ եմ որոշել։ Դե ուրեմն կտրեմ։ Զանգի, զանգի, խելոք կացեք։ Փուշ ա ստի, ծակելու ա, դենը գնա։ Ես էլ նենց կոշիկ չհագա, որ ստի գործ անեմ, քանի որ չոր ու ցամաք ա ստի, էլի։ Լա տենամ։ Այ, էն կոշտ պոթասնին պետք ա հագնեի, բայց թե էս էլ գլուխ կգա, սրանով էլ կլի։ Ահա, կտրվեց։ Շատ լավ ա։ Պետք չէ էլի, որ այսքան սենց սակեն ա։ Օй, ուֆ։ Այ, էս ա էլի, փշոտ վարդը։ Հա, հավերս էլ են արդեն զանգի, զրանգի այդ շարժին սովորել։ Ես որ ստի մինչև իրիկու ուզում եմ գործ անեմ, շատ շուտ գործ եմ գնացել եկելու, իմ կոֆե-մոֆեն արել, ինչպես միշտ։ Հետո ասի կգամ մի քիչ գործ կանեմ, նոր ձեզ կմիանամ։ Օ, ես ոնց խփեցեր ես իս։ Ահա, շատ անսամ տնա էլի աճել։ Հա, էդ էլ դե հենց։ Էդ գնա։ Ահա, էս ինչքան ա հաստացել է, լա բերեմ մոտիկացնեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, կրակս էլ համ էլ ժաժ կգցեմ։ Էй, քանի տարեկան ա, հա, լա սղոցս մի նստի դնեմ։ Երեսից բան չի ելել, չէ՞։ Մի քիչ չանգրվել ա, այ սենց հաստացել ա, Սա մի 20 տարեկանից ավել ա այս վարդը։ Համի կդնեմ կվառվի սա։ Թուղթն էլ արդեն կջահելանա, էլի։ Սի մչկաս էլ եկավ, սա մի քիչ փախած ա ման գալի զանգի զրանգից։ Դե սկսեմ, որ կարենամ էլի գործս առաջ տանեմ։ Էս էլ եմ քիչ խորքային կտրում։ Օպա, թռցրուց։ Ահա։ Մի անգամից վառեմ էլի, չգիտեմ, փետրվարին, որ արդեն սորամսի մեկն ա սկսվել ա, ինչ եղանակ կանե։ Ճիշտ ա, ձյուն ա հաղորդած, ասենք, մինչև ամսի 3-ը արևային ու տաք ա, էդ 3 օրը հասցնեմ, գործ անեմ։ Ձեռնոցից էլ ա փուշը կպչում։ Մի լավ ստի, էս իմ վարդերի շարքը, ուզում եմ խնամեմ, էս մի հատը չորացել ա, լա տենամ դրան ինչ եմ անում։ Էս էլ ավելի խորքային կկտրեմ։ Մի քիչ էլ էս մի կողքից։ Ահա, էս մինը հեշտ էր, չեկավ դեմքիս։ Է որ տես մարդ կա, չէ, ասում ա, թռավ դեմքիս, հիմի էն մի ճյուղը թռավ դեմքիս։ 20 տարեկան վարդի թփեր են ստեղ։ Հե, էս վարդի թփերը շատ փոքր էր։ Պապաս էլ լավ բաղ ու բաղ չաուներ, իրանից եմ բերել։ Կրակիս հտևամ։ Էս մի հատ ստի քար կա, էս քարի վրա դնեմ, բայց շոքեցի։ Էլ տուն գնացողը չեմ։ Ճիշտ ա, տունը մոտիկ ա, բայց թե որ մին գործ ենք անում, հետո այդ վախտը գնում ենք տուն։ Մի ձևի ոնց որ էլ գործից կտրվում ենք, ուզում չենք գործից կտրվենք մի խոսքով։ Լամին են տակի խոտը վառվի հետո, որ ոցը լավն ըլի նոր էս Յաշիկրին կդնեմ կվառվի։ Ոնց որ թե փակեց էլի աչքը։ Ֆու։ Ահա։ Էս ինչ ա, հա, էդ էլ ա թուղթ, էս ասի շիֆերի կտոր ա։ Հավերս նենց քարուքանդ են արել։ Գետնի տակիցը ինչ ասես, հանել են գետնի երեսը գցել։ Էդ էիք ասում, որ մի հատ դենք ձեր ա, կապիկ ձեր ա։ Սուտստի, ես բալկոնումն էի, մտիկ անեի վերևից։ Հա, համ կոֆես խմեի իմ ռաբոտ, որ գործից եկել էի։ Համ էլ մտիկ անեի, թե հավերս ոնց են քուճուճանում, իմ մտքում նուրխան էի։ Մնել էդ կապիկ ձեր են տավուցը ստի էլի։ Էդ ա, հույ ձերա, ձերա, հույ ձերա, ձերա։ Էդ հերվա ճուտին, ճուտ էլ ասում եմ, էդ արդեն եկա բաներ են դառել։ Ճանկեցու գնաց։ Դե գիտեք, որ ստի իմ հարևանի էդ չափարը պարսպա պատա, էդ պարսպին տվուց, ուրեմն որ ծանդրն էր ճուտը, չկար էր էլի բարձր թռչի։ Էդ ա, էդ պատումը դեմ էի, լավո, էդ ա աքլոր էր, թե մարի էր, դեռ մաշուր չի լում, բայց իրանք լավ թափով են։ Վեր ընկավ ճամփումը, էդ ա ես դուս թռա, եկա անդի կանգնեցի, դես եմ մտիկ անում, դեն եմ մտիկ անում, որ հլա տենամ, ինչ ելավ էդ նաչարը, ձեր են էդ ա դարդակ գնաց, պայտամ ես նրա գլուխը նենց են, թող գնա վայրի բան էր որսա էլի, մի առ պապ ցորեն ենք առնում տալի, չրչարվում, օй, էս ինչ խառն ա, էս մի մոլախոտը, էս էդի մկրատով կկտրեմ, հա, մեմենը կա հեշտ ա դուս գալի, հիշում եք մի անգամ ասի, որ էս սերմերը թողում են, որ հավերն էս սերմերն ուտում են, համ էլ, ծտերն էլ են ուտում, մոշահավնին էլ են ուտում, հրես են, սա ես էլ լավ սերմակալ ա ծա, բայց թե մի պետք ա արդեն մաքրեմ, սիրելի հետևորդներ ջան, որ իմ տան չորսի կուռը սիրում էլի, պա, սրանից էլ նենց քեշ պոտ ա գալի, վերջը ինչ ասեմ, Մնել եմ վերի հարևանս, իջնում էր, հա, ջահել տղա։ Ասի հլա մտիկ արա, էլի տես տի իրևում ա, չփարի տակին կուչ եկած կլի։ Մտիկ արա, մտիկ արա, էտա գդավ, մտել էր քարերի արանքը։ Էտա մնել թե բա, ես էդ ձերին տեհա որ վերնուց գալիս ա, բա ասի կխփեիր հետ կածեիր էլի։ Հա, որ գա ոչ մեր հավերը գողանա տանի, վերջը դե հենց շուլուղ շի դա կարինք, բան։ Հետո իր տղարեխեն եկավ, էդ արեխին խտտեց վերևացրուց, որ գնա այդ քարեր իրանքիցը հանե, էռնակ այդ պահը կարենայի ձեզ միանայի։ Դե նենց բան էր ալում, որ այդ պահին խու անընդհատ իմ տես աղցիկը հետս ման չեմ ածում։ Պահեր կա, որ չենք կարում էլի, արդեն որ հենց կրիտիկական պահ էր ալում, վերջը ես էլ հանեցի, լա սրա երկենքին, սրա վրի սերմերը սաղ կերել են արդեն։ Վերջը, ողջ է, վառողջ, մի քիչ վախած, ճուտից տարա հվանոց գցեցի, ասեմ, որ այն մնացածն էլ վայրկյանապես, ռեակտիվն ու պես վազել էին հվանոց, էդ ա դուռը ետնափակ տվի ու ասի գամ ստի գործ անեմ կա չկա։ Կրակս ոնց որ թե ուզում ա ալի, էս ֆողը թափ տամ։ Այ սենց, հետո հլա էս կողքի վարդը որ ասում եմ, չորացել ա, սա ես։ Սրան էլ դիմ կտրել ու սենց մի, երկու, երեք, չորս հատ էլ ունիմ։ Դրանքնումը մեմենը չորացել են։ Էդ էլ հլա վերևը թազա շևեր ունի։ Կբերեմ ստի։ Էս իրեք օրը ինչ արի արի։ Բայց թե հլա տնանք էլի։ Էդ հաղորդած ծինը մեր կշտին կգա, թե չէ։ Վախտը լումա խապսնա տալի, մեր կշտին գալիս չի։ Շոքեցի։ Սիմա, փախած ես ման գալի։ Դայ, վառ ընկավ կրակը։ Էս ինչ մոլախոտ ասվի։ Դե որ քյնա փողը շատ այլ էր միշտ, որ դեն ու դենը շատ ապրանք ենք ունեցել։ Մեր էստեղ վաղ այդ փեյնը տարածվել ա ժամանակին։ Էս այն դժվար կոկես քոլն ա։ Սրան ինչքան ուզում ա, տկրահան եմ անում, սա կա ու կա վեչնի։ Բայց աչքիս այս տարի կոլախոտի դեղ չեմ հիմնահատակելի սա։ Պատկեն էլ բերել, որ ստի վարդի չորսի կուրը սարքեմ։ Մնացածը լպատկով կլի, էդ մոլախոտն էլ որ դի շանս տվի, էդ էլ լպատկով կփորեմ, տկրահան կանեմ։ Հանի, տես աղցիկս պտտեմ, որ դվա այս մի կուրն էլ երևա, բայց կրակին հտևա մեմին։ Սա հետան վեր նստի, որ այնա շուտ կառնգնի։ Քամին տենամ հլա որ կռնուցնա, այն մի կռնուցնա, աստի դեմ անեմ, որ կամաց սա էլ տքանա վառվի։ Քոթոթիկ, ինչ ենք անում, գործ ենք անում, վաղ ու վաղ չի գործերը սկսվեցին։ Ինձ էս մի չորը թողում, են կտրեմ։ Ինչ արի սղոցս, սրան շատ աչքի լսի պես եմ պահում։ Դու են ասա զարյատկեն մնա, էլի գործս անեմ, գործախապան չլիմ, հլա տենամ սենց ռևում եմ, հա։ Այ սենց, սրան էլ եմ ուզում շատ խորքային կտրեմ, բայց այս ոնց անեմ, որ էդ դեմքից չթռնի։ Հլա դու հեռացի, էս քո տեղը չի։ շեւեր կտա։ Ավելի լավը կլի։ Ասում եմ էլի, սա որ զարյադկեն հերիք անե, աշունքն եմ զարյադկի դրել, հետո էլ չեմ աշխատացրել սրան։ Մեր միանգամից վիկալա ու եկա։ Ասեմ, որ այնտեղին վարդերը թարմը դեռ իմ հյուրասենյակում սեղանի վրա է, այնքան լավ ա մնացել, էլ չասելու։ Էս մի հատը ջահ էլ ճուղ գնա, ստյան եմ կտրում։ Ահա, էս մինը մնացել ա ստի։ Ոյ։ Էսը հենց։ Լպատկեն գիտեմ ոչ, վերևն եմ դրել, այ, վերևն եմ թողել, որ ձինը մաքրել եմ, մենակ այն գուշ լպատկեն չեմ էլի օգտագործել, փորովի լպատկեն էլ եմ օգտագործել, որ դիսառի չայլել, նրանով եմ արել։ Էս երկու ձեռով ուզում չեմ էլի դարդակ գնամ, էս մի կուրը։ Չէ, կրակս պետք է անընդհատ ժաժ գցեմ, սիրելի հետևորդներ ջան։ Էդի մկրատն էլ եմ բերել։ Դե լավ, էս էլ կտրեմ է։ Թե չէ անդադ մտիկ եմ անում, հետո նեղվում եմ։ Զանգի, զանգի, չկորչին։ Եկեք, զանգի, զանգի, գանձուկներ, չկորչեք, կուշտ են, իրանց կերը կերել են, մեր խաղ են անում։ Էս չորը դե կտրում եմ, կարող ա էլի, մնել տենամ էս էլ մի հատ մուղամ տվուց։ Կրակս ծուխը կտրեց։ Էն կողքերին էլ եմ տեհել։ Մարդ կա, դուս ա եկել իրա բաղբաղջումը պտտվում ա։ Մի երկու չորուկ մորուկ ա իրաց գցում, ծուխ ա անում։ Ծուխ էլ ասում եմ։ Արգելում են, թե մարդ իրա բաղջումը ծուխ անե, բա ոնց չի անենք։ Չենք կարա որ չանենք։ Էս մինը ոնց որ գեջ երել է։ Դե բալի թե աճի, եթե չի աճի, նոր տկրահան կանեմ, տեղը ուրիշ կդնեմ։ Ոյ։ Շատ զգուշ պետք է օգտագործեմ էս սղոցս, իմ աչքի լույսն ա։ Էս է սենց։ Էս բարակ շևերը կտրելիս թափ ա տալի, բայց թե վիկենողը չեմ, հազիվ ստի եմ կտրեմ, ինչ կլի, կլի։ Էդ էլ հենց մնաց էս, հետո կրակին կհետևամ։ Օպա, դու է, դու ես թռչում դեմքից, քեզ ինչ արի։ Ահա, ոյ, վարդերի հետ զգուշ պետք ա լինենք, ինչպես սիրուն աղջիկների։ Ոյ, ձեռնոցով չեմ կարում այ գործանեմ, սենց դեպքերում պետք ա ձեռիս զգամ։ Էս է սենց։ Հետո էս նույն ձևով էսքան տարածքը պետք ա մաքրեմ, սիրելի հետևորդներ ջան։ Էն մի օրն ազատ եմ, ռավոտից ռիգո, արդեն ավելի շատ գործ կանեմ։ Քանի ստի եմ ձեռով, էս որքի խոտոշը, քարերը, քարուգիլը հանեմ, որ վարդս ուրխանա, շնչա, հետո աճի։ Մենք էլ ուրխանանք։ այս մաշված մոլախոտերը, որ սհե գետնի ցղա եմ կպելը, պետք ա չիմ սհե ձեռով փետեմ։ Մի արդեն կրակին հտև եմ։ Զանգի, զանգի։ Էս էլ արդարացրուց, լավ որ էս պահին ձեր չտաս։ Ծուխանուն հանգչում, էս ոնց կլինի սրա գործը։ Հոց քաշելու։ Կարող ա սա երկար երի։ Սա հենց ծուխը գնում ա, տքացնում ա, հետո միանգամից կառը անգնում։ Դե, տենց տեն անեմ, որ կառ ընկնի։ Ջան, արև ջան։ Էս ա կառ կլնի, քամի չկա, օդը կանգնած ա մի ձևի։ Այն որ մի քիչ քամի լինի, էդ լավ կլի։ Զանգի, զանգի։ Մի քիչ ճամփա պհենք։ Այսքանը հվաքել եմ, հետո չի ուզում, որ վառվի։ Դե որ քամի չկա, վառվում չի էլի։ Էսա որ մի քիչ էլ էս կողքից չոփերը տամ։ Էս ունեմ արդեն կվառվի։ Ահա։ Քամի էլ կանեմ, սրանով էս բերել եմ, որ քամի անեմ, բայց էս էլ պետք ա վառեմ, էլի։ Արդեն իմ զանգին ու զրանգին գիտեն, որ կրակին մոտ չտին գալ։ Առայժմ էս պահին են կողքն են գնացել, իրանց մար ֆռֆռում են, հոտոտում են։ Էնքան պետք ա սենց կողքին կենամ, անպայման վառվի։ Սենց չմնա, որ սենց վախտերը մնում ա, հետո ավելի ա խոնավություն քաշում ու ավելի ա դժվար վառվում։ Ահա։ Մի քանի հատ չոփ ավել կվառեմ, կվառվի էլի, իշտի ասի։ Մանավանդ, որ էս կարտոնի թղթերն էլ բերել եմ։ Էս ահագին իրանք կօգնի։ Լա գնա չախալիկ։ Ուր ա զրանգին։ Չկորչի ընկերդ։ Օ, իշտի չոքած ոտներս։ Սաղ քար ա, էս թուղթը դնում ոտիս տակին։ Միշտ մեզ մի քիչ անտեսում ենք։ Ահա, այ, վառվի, վառվի։ Էս էլ ճղեմ, էլի կա, էլի կբերեմ։ Էս ինչի լաչկա ա ելել։ Լավ ա, լավ ա։ Սենց սրանով արդեն որ էս թղթերը վառվի, էդ ջախուջուխն էլ կվառվի, մոլախոտն էլ կվառվի։ Վարդի շևերը, որը գեջ ա, այն էլ դժվար կվառվի։ Զրանգին էլ եկավ, իրանց անունը տալիս եմ, թե չէ, երես են առնում։ Սոր ծրագրել եմ, որ այսքան տեղը մաքրեմ։ Արդեն ահագին մաքրել եմ, կեսը մաքրել եմ, այն մնացածն էլ էգուց կմաքրեմ։ Ահա, արդեն բոցը ուժեղացել ա, ես մի կողքի գնամ։ Էս էլ իրանք նովը դնեմ։ Էս որ տքացնե արդեն, վարդի շևերն էլ կվառվին արդեն։ Ոյ, մազերիս չտա։ Մի քիչ քամ ելավ երևի, էդ էլ ա, է։ Էս Հենց չոր ճյուղ կբերեմ ստի, որ սա պեծակալի, արդեն լավ կլի։ Վերջապես կրակս կառ ա անգել, էն կողքի վարդերն էլ եմ էտել, բայց էս գեջը էդ ամենամեծն էր էլի, դա դեռ չի ուզում վառվի։ Էն կողքինները էդքան էլ մեծ չէր, իմ ամենամեծ վարդը դա էր։ Ահա։ Բայց ոնց որ էդ էլ արդեն կկպչի։ Ոյ, աչքերս ա դառնում ծուխը։ Լավ ա, շատ լավ ա։ Գնամ լապատկեմ բերեմ, արդեն էտածս վարդերի տակը ճաշ կանեմ։ Վարդերը սիրում են, որ վաղ գարնանն ենք հետում։ Դե ճիշտ ա, մի ամիս դեռ կա, բայց թե մեր մոտ գարունը մի քիչ շուտ ա սկսվում, մի քիչ ուշ ա սկսվում։ Ահա, երկու ձևի էլ ելնում ա։ Մի խոսքով, հենց որ գալիս ա փետրվարը, սիրելի հետևորդներ ջան, արդեն սկսվում ա գարնանային աշխատանքները մեր շնող գյուղում։ Այ սենց։ Լապատկեն գնամ բերեմ գամ։ Էս սենց տնեմ, որ ոտի տակից հեռու լի։ Չմոռանամ, որ ստի էլի էս կարտոնից կա, էս էլ վառեմ, սենց արանքներով դնեմ։ Եթե այս քարը հվաք եմ տանեմ, աղբի աշ կլցնեմ, ինա կլցվի էլի, ավելի լավ չի, մեր դռանը վառենք, կորչի գնա։ Աչկումը դնեմ։ Լապատկեն գնամ բերեմ գամ։ Գնացել հավաս։ Դե չափարներից նոր դուրս եկավ։ Դե որ վրա էր տվել, դե հավերը տապ են անում ստինդի։ Հիմա նդի քնածը, այդտեղ հավն էլ, չգիտեմ ուր գնաց, դեն աչքովս ընկավ, երևի զանգից ու զրանգից վախում ա։ Հա, հա, հենա, վсё, ստեղ եք, հա։ Արի, զանգի, զրանգի, եկեք, որ հավիկը գնա անդի։ Արի, արի, զանգի, զրանգի, եկեք, քութիշ ջան։ Հավերն էլ է սա կսվորին իմ զանգի, զրանգին, բայց մեղք է, սեկի կշտին կանգնել են, ինձ են մտիկ անում։ Ահա, էս էլ նորախոտն ա, որ ասում եմ, սրա տակ ռին վերընկնիլ չկա։ Աչքից լպատկես էլ պետք ա սրելու տամ։ Լպատկեն էլ են դե սրում։ Իրա մա տեղ ա գտելու, աճուտուճ ա տալիս, տենց անեմ, որ բայց վախտելում ա, տենց մոլախոտի տակ ռին հանելիս լպատկեն էլ ա կոտրվում։ Ա, զանգի, զրանգի, քոմա կարեք։ Խաղներում պրծել են, հանգիստ են արդեն պտտվում։ Զարել են երևի։ Էսա կտանեմ, իրանք կքնեն, ես էլ իմ գործը կշարունակեմ։ Հանեցի ոնց որ թե։ Ոյ։ Արի։ Այ քու։ Կեսը քարերումը, կեսը վարդի որքումը։ Ինչ գործ ունիս։ Փողը թափ տամ։ Սրա դեռ կրակին չեմ գցում էլի, կհանգցնե կրակը։ Մի քիչ էլ լպատկով առաջ տամ։ Այ լավ ա արդեն։ Էս փշերը կվառվին, որ անցուդարձ անելիս ոտս չծակ են։ Ու հիմա արդեն կսկսեմ վարդի ոլքը չաշկանելը։ Խանջարի արմատ են կաստի։ Էսա բանջարն էլ դուրս կգա։ Այ, նարցիսներս ծլել են։ Ո՞նց չէի նկատել։ Որ ասում եմ, գարուն ա գալի։ Էս բանջարի տակ լինա։ Ինձ էլ թվացել էր, թե բանջարն ա։ Ուրեմն նարցիսներն ա, հեսա խաշանի տակին։ Ես ամենավերջում ցույց կտամ, սիրելի հետևորդներ ջան։ Մի գործ անեմ, էլի։ Երբ որ վլոգս ավարտեմ, սիրուն կադր կբերեմ ձեզ։ Բայց այս բանջարի արմատն է, որ սենց կարմիր ա, էս էլ ա շատ օգտակար, բայց ինձ պետքը չի։ Լա հանեմ էս կան։ Որ թաց տեղ ա աճում, էլ պիտանի չի լինում։ Ահա, էս էլ բանջարի տակրին։ Ոյ, չպոկվեց։ Ամեն նարցիսների տեղը բաց կլի։ Խեղդել չի բանջարը։ Իսիունացնեմ։ Սրանք քշել ցերեկ տինանել, մեծանալ նարցիսները։ Իրանք ցուրտը սիրում են։ Որ ձյուն էլ ա գալի իրանց վրա նստում, չեն փչանում։ Ճարնին։ Եկել են, փակել են նարցիսների տեղը։ Հենց որ մի քիչ աչքաթող են անում, էն այս ա։ Ահա, ստեղ լավ ազատեց։ Այս ընթացքում իհարկե էլի եմ գալու հետևալու։ Քանի որ արդեն հենց հողը տաքանում ա, ամեն բույսն էլ սկսում ա աճել։ Բանջարի տակրին էլ այսպես տարածվող ա։ Որտեղ մեզ պետք չի, հանում ենք ու գցում ենք։ Էլ էս կողքից, պատի գլխին ա, էլի։ Ներքևը պատ ա։ Չգիտեմ, էլ թե որ թվին արել են մեր պապերը։ Ես էլ որ այս քարերի կոշտը սիրում էլի, բերել եմ, վարդեր եմ շարել։ Կրակը տեղը տեղին, սկսել ա էրել։ Սկսել ա բանջար։ Չմոռանամ ասեմ, որ բանջարը եղինջն ա, սիրելի հետևորդներ ջան։ Ուրիշ տարածաշրջաններում բանջարին ամեն ինչին բանջար են ասում։ Իսկ եթե մեր գեղումը մենք ասում ենք բանջար, արդեն գիտենք, որ այն կծան բանջարն ա։ Եղինջը, օգտակար, համով։ Մի հատ սենց վարդի արմատն էլ եմ դես ու դեն անում, որ ինքը շնչա։ Ամենաբարդ տեղն ա ստի ու բանջարը աճել։ Էս մուգ կարմիր վարդն ա, էն կողքինը ռոզվի ա, դեղին ա։ Ահա։ Ասենց։ Էս էս անը։ Ջրելը պետք չի, խոնավ ա հողը։ Որքան ձին եկավ, դեռ գետինը թաց ա։ Բայց թե էս պետք էր, որ անեմ, շատ էր պետք։ Էս ինչքան բանջարի արմատ հանեցի։ Մարդ կա, սրան հանում ա, լվանում, չորացնում, հետո էփում իր մազերը լվանում դրանով։ Ձեզ մի փոքր հուշում արեցի, եթե պետք կգա, կարաք տենց անեք, սիրելի հետևորդներ ջան։ Մազերի խնդիր չունեմ, գիտեք արդեն, այ մանավանդ այսօր հազիվ մի հատ պոչիկ եմ արել, Այս կողմերը դեռ չի հավաքվում։ Էս այս մեծ ճյուղն էլ կվեծակալվի։ Էս արմատնին էլ գցեմ։ Կողքին թող տքանա, որ էս էլ վառվի։ Արդեն որ սիրուն մաքրվի։ Ամեն ինչն էլ խնամք ա ուզում, սիրելի հետևորդներ ջան։ Եթե սենք չխնամենք, չենք ունենա։ Բանջարն է սիրում ա, որ սենց տեղերը գա, իրան տեղ անի։ Նարցիսները իրանց սիրուն գլխիկները հանել են արդեն հողի տակից։ Էս են չորն ա, սրա տակն էլ եմ փափկացնելու։ Կարող ա իրան լավ զգա, հետո խորքերից մի հատ թազա ճյուղ կաճի։ Բայց երևի էս էլ կտրեմ, սա էս մի կոշտուկը ավել ա։ Որոն էս էլ կտրեմ, էս կողքին ջահել ճյուղ կտա։ Ինչ արեցի։ Անգամ ելա։ Արդեն դեպի երեկոյա ժամերն ենք գնում ու քամի էլ ա սկսվում։ Դե լավ ա։ Էս մեկն էլ կկտրեմ։ Էս որ կողմից տամ, որ հեշտ լինի։ Մտածում էի, որ էսքանը թողամ, բայց թե չէ։ Այստեղ խորքից կկտրեմ։ Քիչ բարդ ա, բայց անելու եմ։ Ձեռով փորձեմ, քանի որ արդեն գետնին ա կպչում, հա, ճիշտ արի որ կտրեցի, տակը չոր էր։ Ահա, այ մի լավ ա։ Էն ջահելի տեղն էլ ազատեցի։ Էս ապահով տեղ դնեմ։ Մի հատ էլ կրակը խառնեմ ու գործը շարունակեմ էլի, սիրելի հետևորդներ ջան։ Ես էլ չեմ ուզում, որ կադրից դուրս գամ, ուզում եմ ամբողջ ընթացքը ձեր հետ ասել խոսելով անցկացնեմ։ Եվ չեմ մոռանում ասել շնորհակալություն, որ միշտ իմ կողքին եք։ Լայքեք, բաժանորդագրվեք, տարածեք, սիրելի հետևորդներ ջան, որ միշտ ու միշտ, արդեն որ գարնան գործերն էլ սկսվել ա, իմ վաղ ու վաղջի գործերով, ես իմ գործն անեմ ու դուք էլ հիանաք, ձեզ լավ զգաք, քանի որ նմանատիպ գործերը ոչ բոլորը կանեն։ Եկել եմ ցույց տամ նարցիսների ծիլերը։ Այս վարդը, որ այսքան կարճացրի ճյուղերը, էս էլ նարցիսների ծիլերը։ Գարուն ա գալի։ Չնայած որ ձյունը նստած ա։ Առայժմ, սիրելի հետևորդներ ջան, լավ եղեք և միշտ լավ գործերի մեջ եղեք։